Ազատ թռիչք Ազատ Արցախի երկնքում Ստեփանակերտի օդանավակայանում կայացավ առաջին օդային փառատոնը, որը նախաձեռնել էին Արցախի էկոնոմիկայի նախարարությունը եւ Ելէքստրիմ պարկ ընկերությունը։ Մենք ուզում ենք ամենկերպ Հայաստանի Հանրապետության հատկապես մեր քաղաքացիներին ցույց տալ, որ մենք ունենք բացի սովորական պատմամշակութային туриզմից նաեւ արկածային туриզմի բաղադրիչներ։ Изначально всё дело задумывалось для того, чтобы И սկզբանը այս նախաձեռնության նպատակն էր ցույց տալ Արցախի զբոսաշրջային ներուժը, որ այստեղ հետաքրքիր է, գեղեցիկ է, որ այստեղ նաև կարելի է աշխատել ու վաստակել։ Здесь возможно работать и зарабатывать. Օթապարիկ պարապլան երկտեղանի օթանավ փառատոնի շատ մասնակիցներ հաստրեցին թռչել մի քանի սարքերով։ Օթապարիկով հաստրի արդեն թռնել շատ լավ զգացողություններ էր, առաջին անգամ էի նման փորձ ունենում։ Հատուկ հասա Երևանից 7 ժամ փաստորեն։ Եկավ անմիջապես էստեղ, իրոք շատ տպավորված եմ։ Շատ սիրեցի։ Հիմա սպասում եմ հերթես Իգնատիրի համար։ Հուսով եմ, որ Արցախում այս տուրիստական օգտությունը կզարգանա եւ շատ մարդիկ կգան ու կզմայլվեն Արցախի բնությամբ։ Փառատոնի մասնակիցների ակտիվությունը նախաձեռնության հեղինակների համար հետագա ծրագրերի հիմք է, մինչև տարեվերջ խոստանում են նոր թռիչքներ։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։